Մեծ գաղափարներ, փիլիսոփաներ։ Մարտին Հայդեգերն անկասկած երբևէ ապրած գերմանացի ամենաանհասկանալի փիլիսոփան է։ Ոչինչ չի կարող համեմատվել նրա գոյություն եւ ժամանակ գլուխգործոցի հետ, որը լեցուն է գերմաներեն մի շարք բարդ եւ բաղադրյալ բառերով։ Օրինակ Seins Vergessenheit, Bodenständigkeit եւ Wissensverfassung։ Սակայն Հայդեգերի բարդ լեզվի տակ թաքնված են մի քանի պարզ, երբեմն նույնիսկ ակնհայտ ճշմարտություններ, մեր կյանքի իմաստի, մեր ժամանակի հիվանդությունների եւ դեպի ազատություն տանող ուղիների մասին, որոնց համար արժե մտահոգվել։ Նա ծնվել է գյուղում եւ շատ առումներով մնացել է գավառական գերմանացի, որը սիրում է սունկ հավաքել, զբոսնել մաքուր օդում եւ վաղ անկողին մտնել։ Նա ատում էր հեռուստատեսությունը, ինքնաթիռները, փոփ երաժշտությունը եւ վերամշակված սնունդը։ Ժամանակին նա եղել է Հիտլերի կողմնակիցը, բայց հասկացել է իր սխալը։ Կյանքի մեծ մասը անցկացրել է անտառում գտնվող խրճիթում, հեռու ժամանակակից քաղաքակրթությունից։ Նա ախտորոշեց, որ ժամանակակից մարդկությունը տառապում է հոգու մի շարք հիվանդություններով։ Նախ մենք դադարել ենք նկատելուց, որ ապրում ենք։ Իհարկե տեսականորեն դա գիտենք, սակայն առօրյա կյանքում կորցրել ենք մեր գոյության փաստի առեղծվածային լինելու իրական զգացումը։ Առեղծվածի, որը Հայդեգերը կոչեց Das Sein կամ գոյություն։ Միայն երբեմն գուցե գիշերվա լռության մեջ կամ հիվանդ ժամանակ, երբ ամբողջ օրը տանը մենակ ենք կամ զբոսնում ենք բնության գրկում, այդ ժամանակ մենք հանկարծ գիտակցում ենք, թե որքան տարօրինակ է այն ամենը, ինչ տեղի է ունենում մեր շուրջը։ Ինչու են իրերն այնպիսին, ինչպիսին որ կան, ինչու ենք մենք այստեղ եւ ոչ այնտեղ, ինչու է աշխարհն այնպիսին, ինչպիսին որ է։ Մենք փախչում ենք գոյության հակառակի հետ առերսումից։ Ինչը Հայդեգերը անվանել է Das Nichts, ոչինչ։ Երկրորդ խնդիրն այն է, որ մենք մոռացել ենք, որ գոյություն ունեցող ամեն բան փոխկապակցված է։ Գրեթե ամբողջ ժամանակ մենք խորասուզված ենք մեր աշխատանքի եւ առօրյա հոգսերի մեջ։ Մենք կենտրոնացած ենք միայն մեզ վրա։ Ուրիշներին եւ բնությանը մենք վերաբերում ենք որպես միջոցների եւ ոչ նպատակների։ Բայց երբեմն կրկին նպաստում են զբոսանքները բնության գրկում։ Մենք կարող ենք դուրս գալ մեր նեղ ուղեցրից եւ բացահայտել ամբողջ աշխարհը։ Մենք կարող ենք զգալ այն, ինչ Հայդեգերն անվանել է գոյության միասնություն, նկատելով օրինակ, որ եւ մենք, եւ այն ծառի կեղևի վրայի զատիկը, եւ այն քարը, եւ երկնքում լողացող ամպերը բոլորս գոյություն ունենք հենց հիմա։ Եվ փաստ է, սկզբունքորեն միավորված ենք մեր ընդհանուր գոյությամբ։ Հայդեգերը մեծապես գնահատում է այս պահերը եւ ուզում, որ մենք օգտագործենք դրանք մեր սիրտը առատաձեռնության համար բաց պահելու։ Եսասիրությունն ու տարածումը հաղթահարելու, ինչպես նաև արժևորելու համար այն կարճ ժամանակը, որ մեզ մնում է, քանի դեռ Das Nichts-ը չի եկել գոյությանը փոխարինելու։ Երրորդ խնդիրն այն է, որ մենք մոռանում ենք ազատ լինել եւ ապրել մեզ համար։ Շատ հարցերում մենք իհարկե բոլորովին էլ ազատ չենք։ Մենք, ինչպես ձևակերպում է Հայդեգերը, նետված ենք աշխարհը հենց մեր ծննդյան պահից։ Նետված ենք որոշակի նեղ սոցիալական միջավայր, որտեղ շրջապատված ենք կաղապարային մտածելակերպով, արխայիկ նախապաշարմունքներով եւ գործնական կարիքներով, որոնք մենք չենք ստեղծել։ Փիլիսոփան ուզում է օգնել մեզ հաղթահարելու այս նետվածությունը, Geborgenheit-ը, ինչպես ասում են գերմաներեն, այն հասկանալու միջոցով։ Մենք պետք է գիտակցենք մեր հոգեբանական, սոցիալական եւ մասնագիտական գավառականությունը, իսկ հետո բարձրանանք դրանից վեր մեր առջև ունենալով զարգացող հեռանկար։ Այդպիսով մենք կկատարենք դասական Հայդեգերյան ճամփորդություն Uneigenlichkeitից Eigentlichkeit, անճշտությունից դեպի իսկություն։ Ըստ էության մենք կսկսենք ապրել մեզ համար։ Այնուհանդերձ ըստ Հայդեգերի մեր բոլոր փորձերը այդ ուղղությամբ մեծ մասամբ ձախողվում են։ Մենք ուղղակի ենթարկվում ենք սոցիալականացմանը, գոյության մակերեսային եղանակին, որ նա կոչել է նրանց եսը, մեր եսի փոխարեն։ Մենք հետևում ենք ասեկոսեներին, Das Gerede, որոնց մասին իմանում ենք թերթերից, հեռուստացույցից եւ մեծ քաղաքներից, որոնք ուղղակի ատելի էին Հայդեգերի համար։ Մենք կկարողանանք հաղթահարել այդ անդեմ վիճակը, եթե պատշաճ կերպով կենտրոնանանք մեր մահվան փաստի վրա։ Միայն այն ժամանակ, երբ կգիտակցենք, որ ուրիշները մեզ չեն փրկի Das Nichts-ից, գուցե դադարենք ապրել ուրիշների համար եւ անընդհատ անհանգստանալ, թե ինչ են նրանք մտածում, եւ դադարենք մեր կյանքի ու էներգիայի առյուծի բաժինը ծախսել մարդկանց տպավորելու համար, ու մենք երբեք էլ դուր չենք եկել։ Երբ 1961 թվականին դասախոսության ժամանակ Հայդեգերին հարցին, թե ինչ պետք է անել ավելի լավ ապրելու համար, նա կարճ պատասխանեց, որ պետք է ավելի շատ ժամանակ անցկасնել գերեզմանատներում։ Ճիշտ չի լինի ասել, թե Հայդեգերի մտքերն ու փիլիսոփայությունը միշտ պարզ ու հասկանալի են։ Ամեն դեպքում այն, ինչ նա ասում է, հաճախ հետաքրքիր է, իմաստալից եւ զարմանալիորեն օգտակար։ Չնայած Հայդեգերի օգտագործած տարօրինակ բառապաշարին, շատ բան նրա ասածներից արդեն հայտնի է մեզ։ Մենք ուղղակի պետք է հիշենք, քաջալերվենք եւ լուրջ վերաբերվենք այդ ամենին։ Իսկ շարադրման արտասովոր ոճը օգնում է մեզ այդ հարցում։ Հոգու խորքում մենք գիտենք, որ ժամանակն է հաղթահարելու մեր Geborgenheit-ը, որ պետք է օրեցօր ավելի լավ գիտակցենք մեր Das Nichts-ը
եւ որ մենք պարտավոր ենք ազատվելու Դասգեղիդայի ճիրաններից հանուն Այգենտլիխայթի։ Դեսք այդ հարցում մեզ կօգնեն գերեզմանատները։